ուրախ ենք, որ հավաքվել ենք Հիսուսի դուրը, Հիսուսին բաշտելու, հիմա սկսենք մեր բաշտամունքը աղոթքով։ Փառք տանք քեզ Տեր Հիսուս, որ դու ներկայես, դու մեզի կսիրես, կխնդրենք, որ դու օրհնես այս բաշտամունքը, մեր մյուս հոգսերը, մեր միտքի վրա ինչ խորհուրդներ կա մաքրել, լվամաքրել, որ մենք ուշադրությունս, մեր բոլոր ուշադրությունը քեզի տրամադրենք, մեզի զորացուր հոգևոր սնունդ դուր կխնդրենք, որպեսզի զարգանանք եւ քաչ զինվորներ լանք, երբ որ աստեղեն դուրս գանք, սատանային գլուխը չարթենք։ Մեր հայացքը բահե, չարեն փորձանքեն եւ ուր որ քու խոսքը պիտի քարոզվի, աշխարհին 4 կողմը բդղապերվե։ Հիսուսի անունով կխնդրենք։ Ամեն։ Ամեն։ Եվ գնանք հիմա միասին երգել հայր մերը։ Ոտքի գալու կանին հապս։ Հայր մեր, որ երգիս ես, Սուրբ Եղիցի անուն քո, երեցե արքայություն քո, Եղիցի կամքով, որպես երգիս և երգրիս, զած մեր անապազոր, դուր մեզ այսօր, թող մեզ սպադրիս մեր, որպես և մենք թողում երոց բարդաբանած, և մի տանիր մեզի փորձություն, այլ փրկյալի չարեմ։ Զիքոյ արքայություն, զորություն և փառք Հավիտյանց Հավիտենից, ամեն։ Հրամեցեք, նստեցեք, հիմա պիտի հրավիրեի մեր Արմեն եղբայր Հովիվը Աբովյանի, որ կա և մեզի սաղմոս կարդա և երգ երգե։ Հրամեցեք եղբայր։ Աստված հոս է օրհնելու մեզ, Սուրբ Հոգով նեաներկա, և ամպերն թափել պատրաստ են օրհնության անձրևներ վրա։ Կաղոթենք Տեր, որ տեղա մեզ անձրևներն քո օրհնության, կսպասենք ակնկառույց քեզ, մեր սրտերն կենդանանան։ Աստված հոս է գիտակից ենք, այս սուրբ տեղ նվիրական, բայց հոգվույն լեցունության մենք կարոտենք ամեն վարկյան։ Կաղոթենք Տեր, որ տեղա մեզ անձրևներն քո օրհնության, կսպասենք ակնկառույց քեզ, մեր սրտերն կենդանանան։ Աստված հոս է հաղթացած ենք, փափագնիս կնենք իրեն, սիրտերնի սիրո կրակովը բոցավառ լեցվի վերեն։ Կաղոթենք Տեր, որ տեղա մեզ անձրևներն քո օրհնության, կսպասենք ակնկառույց քեզ, մեր սրտերն կենդանանան։ Տեր լսե մեր ջերմ աղոթքը, ծնրադրած ենք հավատքով, երկնքի պատուհաններն բաց, մեզ օրհնե առատ շնորհքով։ Կաղոթենք Տեր, որ տեղա մեզ անձրևներն քո օրհնության, կսպասենք ակնկառույց քեզ, մեր սրտերն կենդանանան։ Ամեն։ Աստծո խոսքից այսօր ուզում եմ կարդամ առաջին Սաղմոսը։ Առաջին Սաղմոսը խոսում է երջանիկ մարդկանց մասին, որոնց կոչում է երանելի մարդիկ, այսինքն երջանիկ։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի մեջ չէ գնում և մեղավորների ճանապարհի մեջ չէ կանգնում և ծաղր անողների աթոռի վրա չէ նստում, որ նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ է և ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա է մտածում
Եվ նա ջրերի գնացքում տնկված ծառերի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին, եւ նրա տերևը չի թափվում, եւ ամեն ինչ որ անում է, հաջողվում է նրան։ Այսպես չեն ամբարիշտները, այլ ինչպես դարմանի մղեղ, որ քամին ցրիվ է տալիս։ Սրա համար ամբարիշտները չեն կանգնի դատաստանի մեջ եւ ոչ մեղավորները արդարների ժողովի մեջ, որովհետեւ Տերը ճանաչում է արդարների ճանապարհը, բայց ամբարիշտների ճանապարհը կկորչի ամեն։ Աստծո խոսքը երջանիկ է կոչում այն մարդուն, որը չի հաշտվում Աստծո հետ։ Այն մարդը, որը չի հաշտվում, անհաշտ է։ Անհաշտ է ոչ թե մեղքի հետ, այլ անհաշտ է մարդկանց հետ, ընտանիքի անդամների հետ, անհաշտ է Աստծո հետ, անհաշտ է բարիի հետ, անհաշտ է համբերության կոչ անողների հետ։ Եվ այսպիսի մարդը միշտ հոգսաշատ է լինում, միշտ մռայլված է լինում, միշտ մտահոգ է լինում, որովհետև այնքան բան կա, որ իր սրտով չի։ Եվ մարդը ուզում է, ամեն մարդ, ով որ անբարիշտ է, այսինքն չի բարիշում, նա ուզում է սաղ աշխարհը իր նման մտածի։ Լրիվ աշխարհը իր նման վարվի, իր նման խոսի, իր նման գործի, բայց ինքը չգիտի, որ իր արածը Աստծո խոսքով ճիշտ չի։ Դրա համար Աստծո խոսքը մեզ սովորեցնում է հաշտվել Աստծո հետ եւ ըստ Աստծո ասածների հաշտվել մարդկանց հետ։ Օրինակ, եթե մարդը մեղավոր է, մեղքի մեջ է քեզ տանում, դու չպիտի իր հետ հաշտվես։ Ոչ թե այդ դեպքում դու իր հետ չես հաշտվում, այլ չես հաշտվում մեղքի հետ։ Բայց երբ որ մարդու հետ մի հատ ինչ որ հարցով, կապ չունի ինչ հարցով, եթե նեղվածություն ես ունեցել եւ դրա պատճառով իր հետ կապը խզել ես, Աստծո խոսքը պատվիրում է. գնա նրա հետ հաշտվիր, նախքան արևի մայր մտնելը, նախքան հաց ուտելը, գնա աշխատի ինչքան շուտ այդքան լավ հաշտվես այդ մարդու հետ։ Մարդու սխալի հետ հաշտվել պետք չի, բայց մարդու հետ պետք է հաշտ լինել։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մեր շուրջը ապրում են բազմազան մարդիկ տարբեր մտքերով ու գաղափարներով։ Մենք բոլորի հետ պիտի հաշտ լինենք, եւ դա չի նշանակում, որ համաձայնենք իր բոլոր ասածների հետ։ Սա կոչվում է տոլերանտություն, այսինքն հանդուրժողականություն, այսինքն հանդուրժել, հասկանալ, որ այս մարդը սենց է մտածում։ Մեզանից ամեն մեկը մեր շուրջը ունենք մարդիկ, որ ամենևին, այսինքն ամբողջովին չեն համապատասխանում մեր սրտի ուզածին։ Բայց մենք իրանց հետ պիտի ունենանք բարև բարելուս, իրանց հետ երբեմն պիտի ունենանք ճաշկերույթ, իրանց հետ պիտի սուրճ խմենք, իրանց հետ պիտի նստենք ելնենք, որովհետև մենք չենք ուզում ոչ մեկի հետ անհաշտ լինենք։ Ինչու՞։ Որովհետև Աստված է ասում հաշտվեցեք։ Եթե Աստված չասեր, մենք կարայինք ինչ ուզենք անենք, բայց քանի որ Աստված հորդորում է այդպես անել, մենք պատրաստ պիտի լինենք։ Ուրեմն առաջի կարևոր բանը հաշտ ապրել, խաղաղություն ունենալ այնքանով, որքանով քեզնից է կախված, ամենքի հետ։ Երբ որ դու խաղաղության մարդ ես լինում, քեզ ոչ մեկ չի կարող հունից հանել։ Որովհետև դու գիտես, հունից հանեց, դու էլ մի հատ սխալ բան կասես, Աստծո առաջ կմեղավորնաս։ Դրա համար դու աշխատում ես ոնց անեմ, որ ես չխառնվեմ դրա մեջ։ Ճիշտ է, շատ ժամանակ չի ստացվում եւ կարիք է առաջանում ներողություն խնդրել։ Եվ մենք բոլորս է ոչ մեկ ներողություն խնդրելով փոքր մարդ չի դառնում։ Ներողությունը դա միջոց է, որ քանդված կամուրջը վերականգնվի։ Միջոցը դուռը փակված բացվի։ Եվ մենք ամեն մեկսեր շատ հաճախ ներողության կարիք ունենք։ Քաղաքակիրթ մարդիկ, երբ որ ինչ-որ մի բան ասում են ու իրանց ասածը սխալ է հասկացվում, իրանք չեն ասում դու ինձ սխալ հասկացար, ասում է ես երևի սխալ բացատրեցի, ուրեմն ես չկարողացա հարմար բառերը ընտրեմ, որ քեզ
ճիշտ այն ասեմ, ինչ որ ես մտածում էի։ Դրա համար այս գժտությունը ստացվեց, ներողություն եմ խնդրում։ Սրանով մարդը չի փոքրանում, բայց սրանով մարդը փորձում է պահի այդ հարաբերությունը, այդ հաղորդակցությունը այդ մարդու հետ։ Միգուցե մի օր այդ մարդը փոխվի, միգուցե մի օր այդ մարդը ճիշտ ճանապարհի կամ ճիշտ մտածողության դարձի գա, ոչ թե քո մտքին գա, այլ ճիշտ բանի մտքին գա։ Ուրեմն երբ դու երբ որ ճիշտի մեջ ես, ինքն էլ ճշտի մեջ լինի, երկուստ էլ ճշմարտության մեջ իրար հետ ընկերություն կանեք ու բարեկամություն կանեք։ Երկրորդ կարևոր բանը մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում։ Մեղավոր բառը առաջացել է 10 պատվիրանների խախտումից։ Երբ որ մարդը խախտում է 10 պատվիրաններից որևէ մեկը, 10 պատվիրանները շատ հետո են տրվել։ Դրանից առաջ ահագին ժամանակ սերունդներ են փոխվել ու մարդկություն ա եղել։ Բայց 10 պատվիրանները արդեն խղճի տեսքով դրված ա եղել մարդու մեջ։ Երբ որ Կայենը բարձրացավ եւ իր Աբել եղբորը սպանեց, դա 10 պատվիրաններից մեկը 6-րդ պատվիրանը խախտեց։ Այսինքն նրան չէր պատվիրված, այսինքն նա խղճի մեջ արդեն դրված էր, նա այդպիսի բան պիտի չաներ, որովհետև նախքան այդ արարքը անելը, Աստված նրա հետ խոսեց եւ ասեց. Ինչի է գլուխդ կախ գլուխ ինչի ես դարձել, որովհետև եթե բարի լինես գլուխդ կբարձրանա, բայց եթե չար մեղքը դռանդ մոտ նստած է, բայց դու հաղթիր նրան, առավելություն վերցրու, պայքարիր ինքդ քո արածի դեմ, բայց Կայենը չլսեց Աստծո ասած խորհրդին։ 10 պատվիրանների խախտումը մարդուն բերում է մեղավորության։ Եվ այդ մեղավորությունը մարդուն զրկում է երջանիկ եւ երանելի լինելուց։ Բայց ինչպես մարդը կարող է մաքրվել։ Աստված կերպը գտավ, Հիսուս Քրիստոսի վրա դրեց մեր բոլորիս մեղքերը, եւ Հիսուսը հիմա պատասխանատու ամբողջ աշխարհի բոլոր մեղավորների, բոլոր մեղքերի համար։ Բայց եթե ես որպես մեղավոր Հիսուսին չեմ ընդունում, Հիսուսի ինձ համար արած զոհաբերությունը չեմ գնահատում, չեմ հասկանում, որ իմ ներողություն խնդրելով իմ մեղքերը չեն ներվում, այլ Հիսուսն է իմ փոխարեն բարեխոսում որ առաջին, ես պետք է նրան դիմեմ, իր բարեխոսությամբ եւ միշտորտությամբ ստանամ մեղքերից ազատումը, այդ մեղքերը մնում են։ Գիտեք շատ ազգերից, որոնք հետևում են բուդդայական, հինդուական կրոնի, հետևում են մուսուլմանական կրոնի, իրանք կարծում են, թե իրանց մեղքերը ներվում է, երբ որ իրանք դիմում են իրանց կարծած Աստծո անունին։ Եվ կարծում են, թե վերջ իրանց մեղքերը ներվեցին։ Աստվածաշունչը սահմանել է Հիսուս Քրիստոսից հետո, որ միայն Հիսուս Քրիստոսով է լինում մեղքերի թողությունը, մեղքերի ներումը, որովհետև Հիսուս խաչի վրա մեկ անգամ պատարակ եղավ եւ այդ պատարակով իրավունքը ձեռք բերեց բոլոր մեղավորների մեղքերը ներելու, ձրիաբար։ Ձրիից այն կողմ չկա։ Իրասեմ պիտի բարձրանաս այս ինչ արագած սարը բարձրանաս նոր մեղքերդ ներվեն, դες բան չկա։ Մարդը դիմում է Հիսուսին, ասում է. չգիտեի, որ դու ես իմ մեղքերի պատասխանատու, որ քեզ է Աստված պատժել իմ փոխարեն։ Խնդրում եմ ներես իմ մեղքերը։ Այսինչ մեղքն էր այսօրվա, երեկվա այնինչ մեղքը։ Մենք որ փորփրենք նայենք, չէ, ըստ Աստծո խոսքի, մենք մեղքի մեջ կորած ենք։ Ինձանից սկսած։ Եվ դու մեկ տեղ ունենք գնալու խաչի մոտ։ Խաչի մոտ խաչյալը, որ հարություն է առել, ինձ կարող է ներել մեղքերս։ Սա ամենամեծ պարգևն է։ Մեղքերի թողություն ստանալը։ Երջանիկ է դառնում այդպիսի մարդը։ Երրորդը ծաղր անողների աթոռի վրա չի նստում։ Ծաղրելը սպանել է նշանակում ըստ Աստծո խոսքի նոր կտակարանի։ Հիսուս ասեց. եթե դու եղբորը չսպանես, բայց իրան ասես մորոս կամ մի հատ վատ բառ, դու արդեն ասում ես իրան սպանեցիր։ Եթե ասում ես դու ատես, սպանեցիր։ Եվ դրա համար Աստծո խոսքը խորհուրդ է տալիս ոչ թե ատել մարդուն, այլ ատել մեղքը։ Մեղքն է, որ մեր ատելին պիտի լինի, ոչ թե մարդը, որ կրում է մեղքը։ Ինչպես սիրել մեղավորին եւ ատել մեղքը։ Դա մեր խելքի բանը չի։
Դրա համար Աստված երրորդություն է, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին է գալիս մեր սրտի մեջ եւ մեզ սովորեցնում է սիրել մեղավորին, ատել մեղքը եւ մեղքի պատճառով չատել մեղավորին։ Եվ դրա համար այս բոլոր գործողությունները կարևոր են եւ այսօր մարդիկ սովորաբար հեգնում են, ծաղրում են, վերևից են նայում ուրիշներին։ Էլ չեն իմանում, իրանից վերև էլ մեկը կա, որ իրանց նայում է։ Եվ իրանք, որ ուրիշին թերագնահատում են, ծաղրում են, ոչինչ են համարում, եւ պետք է նայեն, թե վերևից էլ մեկը կա, որը իրանց տեսնում է։ Պողոս առաքյալը, որ քրիստոնյաներից լավագույնն է եղել, ինքը իր մասին հետևյալ համարում ունի։ Ասում է, ես մի վիժվածք եմ, արժան չեմ առաքյալ կոչվելու, բայց ինչ որ եմ Քրիստոսի շնորհքով եմ, որ ինձ սիրեց եւ իր անձը մատնեց ինձ համար։ Պողոս առաքյալը ասում է, ես առաքյալների ամենահետինն եմ։ Ես ոչինչ եմ։ Ես ոչ մի բանի չեմ համարում, որ հասել եմ։ Այսպիսի համարում ունենալը մարդուն պահում է թարմ։ Որովհետև եթե մարդը ասենք օրինակ պատերազմում հերոս է դառնում, մեկ էլ այստեղ որոշում է գա, ինչ ուզենա անի։ Կարա ինքը մարդ էլ սպանի, կարա իր ընտանիքին էլ վնասի, կարա խաղատներում թրև գա, կարա սավ ծախսի, տունն էլ գրավ դնի գնա կազինոներում կրվի, որտեղ ինքը հերոս է։ Մարդը, որը ինչ որ արժանիք ունի, այդ արժանիքը երբեք իրեն առիթ չպիտի տա ծաղրել ուրիշներին կամ բարձրից նայել ներքև, որովհետև բարձրից նայելու իրավունք ունեցողը Աստված է, որը սիրով է նայում մարդուն, դատաստանը թողել է հլվոր, եւ Աստված կարար լրիվին ճղճղեր, սպաներ, ու ոնց որ Նոյի ժամանակներում այս անգամ կրակով վառեր թափեր, բայց ամեն դատաստանը տվեց որդուն։ Որդին էլ ոչ մեկին չի դատում, ուզում է հլը մի հատ փորձի փրկել։ Մարդը մինչև իր մահվան վերջին շունչը հնարավորություն ունի փրկվի։ Եվ այդ փրկությունը ձրի է։ Շնորհակալ ենք Արմեն եղբայրեն մեր երկը երկելու համար եւ Սամոսին համար։ Թուղթ մատի կրնակ վերցնել, եթե կցանկաք, որ քրեք ինչ որ լավ բաներ, խորհուրդներ Սուրբ Հոգին ցեզի առաջնորդել, որ չի մոռանաք, հետո կրնակ ձեր հետը դառնին, դունը որ վերջը նորեն նայի։ Երբ որ ես երիտասարդ էի, 19 տարեկան, Wendy's ճաշարանը գործում էի Կանադա, Winnipeg, Manitoba քաղաքի մեջ, եւ հոն շատ հետաքրքիր էր, Wendy's-ը Հայաստան չի գա, բայց Վրաստան գա, Մարիամին դարին է Վրաստան, հանգիստի, հոն Wendy's գեցանք, ճամփուն վրա, համբուրգեր, արանք ֆրի, արանք բաներ կվաճառեն, համով բաներ, ամերիկյան ճաշարան է, բայց հետաքրքիր է, որ ծանոթներս մեկը 79 TV-ին Ֆլորիդայի մեջ Wendy's-ի ռեստորանտի ինքը ղեկավարն էր, մենեջերն էր, եւ այն ադեն այսօրվա պես չէր օրենքները, շատ հեշտ էր ջարել աշխատողներ, որ ռեստորանտը աշխատին, հիմա հազարում եք հարց պետք են քննություններ անցնին, միջև որ գործ տան իրեն, մեկը որ դուզետ կցանգա աշխատի ռեստորանտի մեջ, եւ ասմարթը գպնդրեր գոր մեկը, որ ամեն օր 3 ժամ աշխատի, կեսորի 12-ը միջև 3, այդ ժամերը շատ սպաված է այդ ռեստորանտը, Wendy's-ը, ես կհիշեմ, երբ որ ես կկործեի, հիմա 62 տարեկան եմ, ուրեմն հաշվեցեք քանի տարի առաջ էր 19 տարեկանս, ամեն մեկ օր այնադեն արժան էր համբուրգերները, ֆրին, ինչ որ արնեիր, համբուրգերը 25 սենտ էր, $1 4 հատ համբուրգեր գուտային քեզի, այն ժամանակ, եւ ամեն մեկ օր $5,000 եկամուտ կունենար այդ մեկ ռեստորանտը, Wendy's-ը, որ ես մեջը կաշխատեի, օրվան վերջը կհաշվեի, որ չափ գումարը ստացան, մոտավորապես $5,000 էր, 40 քանի տարի առաջ, հիմա երևակայ որ չափ շատ է, որ հիմա համբուրգերը $5 կամ $4 է թանկացել է, ինչ որ է, այդ
ռեստորանտի մեջ կփնտրեին որ մեկը 3 ժամ աշխատի, քանի որ իրականեն գեսորին շատ սպաված են, եկան հերթ կլա ամեն օր։ Եվ ասմարթը մենեջերը հոն եթե գուզես աշխատիլ, թուղթ պիտի լեցնես, պիտի թիմես, որ ես գուզեմ հոս աշխատիլ, անունդ, ծննդյան թիվդ, ուր փորձառու ես, ինչ երես առաջ, ամեն բան պիտի գրես, թիմում դաս, որ իրենք գանչեն քեզի հարցազրույցի։ Ուրեմն ասմարթը 60 թուղթեր ուներ մոդը, հայրուներով, որ մարդիկ թիմեր են, գուզեն աշխատանք ճարել at Wendy's-ի մեջ, և թուղթերում մեջ կնայեր, որ ամեն մարդ գուզե ամենը քիչի 20 ժամ շաբաթը աշխատիլ կամ 40 ժամ, օրը 8 ժամ, շաբաթը 5 օր։ Եվ վերջապես ադամերը նայել են, հետո մեկ հատ կտավ, թուղթը ծրագիր, որ մեկը գրել է, որ գուզե միայն օրը 3 ժամ աշխատիլ։ Մեկ թեք մարդը։ Եվ անունը Նիկի էր այդ ջահիլ դղային, եւ աս մենեջերը ադոր չէր դեսած, չէր ճանչնարով է, բայց որոշեց զանգել հրավիրել կա հարցազրույցի, կա թուղթը լեցուցել է, մոդն է զանգեց եւ դղան դունը չէր, ջահիլ Նիկին դունը չէր, իր մայրը պատասխանեց, մայրը սա ժամատրվեցավ մաման, հեսա դղաս այդ ժամին կումոդ կլա հարցազրույցի համար։ Եվ երբ որ ժամը եկավ, օրը եկավ, Նիկին մտավ աս մենեջերին կով, որ հարցումները պատասխան է, ուզեր կորձ ճարել։ Եվ այդ ռոբեին, որ ներս մտավ Նիկին, աս ձանոթս սիրտը գայնավ, քանի որ դեսավ, որ Նիկին ինվալիդ տղա է, արդեն մարմինեն երևում է, որ ինքը ինվալիդ է։ Եվ երբ որ սկսավ խոսալ Նիկիին հետ, արդեն այդ խոսալուն ցևը ապացույցեց, որ իսկական ինվալիդ է, լավ չի գնար խոսալար, ոչ թե միայն մարմինը զուրմուր է, բայց խոսակցությունն էր վատ է։ Եվ աս ընկերս այնադեն ձանոտ չէր, աս պայմաններուն չէր դեսած մեկը ինվալիդ, եւ չգիտավ ինչ պիտի, որոշեց նորեն իր կորձը ընե, հարցազրույցը շարունակե։ Հարցումներ տվավ, ինչ որ պետք էր եւ երդասարդ Նիկին պատասխանեց ամեն հարցումները, տեսավ որ Նիկին լավ խելք ունի, խելացի է, ամեն պատասխանները շիտակ տվավ, ճիշտ կերպով գրծավ պատասխանել, տեսավ որ Նիկին գուզե կորձել, աշխատիլ, փափակ ունի աշխատելու, ձույլիկ չէ, թեմբել չէ, մարդիկ որ գերտան թիմելու, բայց արդեն երկու հատ հարց տասը կհասկնաս, որ այդ մարդը սրտանց չուզեր աշխատիլ, միայն եկեր է փող ջեբելեցնելու, որ դուն երթա, ոչ թե գուզե աշխատի, փափակ չունի կորձը կատարելու։ Եվ տեսավ, որ աս Նիկին երջանիկ է, որ կյանք ունի եւ գիտես ինքը դխուր մարդ չէ, այդ ջահիլ Նիկին, ոչ թե դխրեր է, հուսահատվեր է կյանք են, հավա երջանիկ է եւ պատրաստ է 3 ժամ օրը աշխատելու։ Ուրեմն իրեն ասավ, եկուր քեզի կորձ փորձենք, միշտ կսեն Ամերիկա պիտի փորձենք քեզի 1 շաբաթ, 2 շաբաթ, նայենք եթե մեզի հարմար ես կամ ոչ, եսավ եկուր 3 ժամ օրը պիտի թուն համբուրգերները եփես, գրիլ կա, երկաթե վրան դտնես միսը, ֆրացնես միջև որ լավ եփվի։ Եվ ինքը մենեջերը քնած իր աշխատողներուն զսկուշացուց, ասավ նայեցեք Մարդ պիտի կա Նիկի անունը, ջահիլ դղամը, որ ինքը ինվալիդ է եւ լավ չի գնար խոսիլ, բայց իրեն թողեցեք, որ ձեր հետ աշխատի, իրեն արիթ տվեք, որ իր կորձը ընե։ Բոլորն իր աշխատողները լիքը կա, մեկ ռեստորանտի մեջ 40-50 հատ աշխատող կպահեն, Wendy's-ը, ամեն մեկ ռեստորանտը։ Եվ ամեն նար հայտարարեցին թշկողություն, ասին չենք ուզել ինվալիդի հետ աշխատի, չենք ուզել իրեն հետ շփվել, չենք ուզել հետ կորձնել։ Ուրեմն ինքը ժողով հրավ ամեն աշխատողներուն հետ, մենեջերը, ասավ ծեր ուզելով չէ, ես եմ մենեջերը, աս տղային կորձ տվի, պիտի փորձեմ իրեն 2 շաբաթ, նայեմ եթե կորձը գնե կամ չներ, դուք իրեն հետ լավ պիտի վարվեք։ Բեգը պիտի չի իրեն զաղրե, վրան խնդա կամ ավելորդ պակաս խոսք խոսա։ Երբ որ օրը եկավ, որ տղան պիտի կա սորվի ինչպես պիտի ենե, ես կացել եմ սորվել եմ Wendy's առաջին մի քանի օրը կսորվեցնեն քեզի, կողքդ մեկը կգայնի, գսե ասանք պիտնես, ադանք պիտնես, սպասես միջև որ միսը ասկույնը թարնա, որ ֆրացնես մյուս կողմ եւ այլն։ Օրը եկավ, Նիկին եկավ ճիշտ ժամին, 1 րոպե շուշացավ, հասավ, սպասեց որ ժամը ըլա, մտավ եւ ուրախությունով սկսավ կորձելու, որ սորվի։
Եվ այն ադեն կոմպյուտեր չկար 79 թիվին, ամեն բան պիտի հիշեիր, ոնց պիտի նես կորձը, պետք է բացատրել մեկը, նա պիտի հիշեիր։ Եվ արջևի աշխատողները հաճախորդեն գարդեն բադվերը, մեկ հատ համբուրգեր գուզե, երկու հատ կամ ֆրի գուզե, կոկա-կոլա հետը պիտի խմե ինչ որ է, եւ յետևի կորձավորներուն գուտան, անոնք հա պետք է պատրաստեն շուտ-շուտ հասցնեն։ Անանգ է, Wendy's-ը, հոսարկան, բան, ամերիկան ռեստորանները երթասն մեկամոն, Burger King-ը, KFC-ը, Pizza Hut-ը, ամենը նույն սիստեմով կաշխատին, հատ Wendy's-ին պես։ Մարիամին գսեմ, բեչուրիս Ամերիկա երթալ, Ամերիկան քեզի եկել է, արդեն մեկամոլը մտնես, Ամերիկա է, հասկցար, Լոս Անջելես հասել ես, ադանգ է, ճիշտ նույնն է, խանութները, ռեստորանները, ամեն ինչ։ Ուրեմն, ասդղան, Նիկին շուտով հիշեց ինչ մարդը պատվիրեց հաճախորդը և պատրաստում էր շուտ, կորձը գներ։ Եվ զարմացան իր գողքի աշխատողները ոնց ասի հիշեց մարդը քանյատ համբուրգեր պատվիրեց, որ չափ French fries գուզե, մենզը կամ փոքրը ինչ չափսի կոկա-կոլան կամ խմելիքը գուզե, զարմացան իր գողքի աշխատողները եւ ասենք մեկը գուզե մեջը սոխը լա, մյուսը գուզե սոխ չլինի, թուշու գուզե, թութու գուզե, մեյոնեզ գուզե, ինք ամենը գհիշեր։ Եվ ամեն մարդ ուզեց իր հետը աշխատի, մյուս գործավորները, քանի որ ինքը բարտաճանաչ ուղեղը այդքան լավ էր, որ ամեն բան վերջին փծախնդիր գետնար չեր փախցնել իր միտքը։ Եվ ամեն մարդ ուզեց հետը աշխատին։ Ինքը ոչ թե միայն աշխատանքին բաներ ամեն բան գհիշեր, հապա ամեն բան գհիշեր, աշխարհի մեջ ինչ գոյություն ունի լուրերը եւ այլն, իր ուղեղը այդքան հզոր էր, որ ամեն բան գիտեր։ Եվ ամեն մարդ իրեն շատ սիրեց, երբ որ իր ժամանակը գլմնար 3 ժամը որ դուն երթա, դեսավ մենեջերը, որ նստերը հոն մյուս գործավորները չեն թողել ինքը դուն երթա, հետը խոսում են, շփվում են, հաճույք կստանում են իրեն հետ շփվելով, ոչ թե մերժում են իրեն, հապա շատ լավ անցկացնում են իրենց օրը իրեն հետ։ Եվ շատ կարևոր անցում եղավ Նիկին այդ ռեստորանտին հաջողության համար։ Օրը մաման եկավ իրեն դուն տանելու ժամի 3-ին, եւ մենեջերը ասավ 1 րոպե երթամ կանչեմ, դղատ հոն յետևը խոսում է, ամեն մյուս աշխատողներ իրեն շատ հավանել են, հետը շփվում են։ Մաման ասավ, չէ, թողե դղաս թող շփվի, քանի որ կյանքում մեկը իրեն կարևորություն չէ տված, միշտ իրեն վրա ծիծաղեր են, ձաղրեր են, խնդացել են իր վրա, ուրեմն հիմա որ իրեն կհարկեն, գուզեմ դղաս իրենց հետը ժամանակ անցկացնել։ Ես կսպասեմ մինչև որ ինքը լմնա խոսանը, հետո դուն կտանիմ։ Եվ այդ երիտասարդները իր հետ աշխատողները կհարցնեին տարօրինակ հարցումներ, ինքը ամեն պատասխանները գիտեր։ Մեկը հարցուց դեկտեմբեր 22 1847 թիվին ինչ օր էր, շաբթվան որ մեկ օր էր, երկուշաբթի, չորեքշաբթի, ուրբաթ, շաբաթ, կիրակի ինչ է, գսեր շուտով։ Ինչ հարցներ արանք թվական բաներ, իր միտքի մեջ ամեն բան կար։ Եվ այնադեն Google չկար, որ Google-ին նայի կամ կոմպյուտեր նայի չկար։ Եվ ասանք շարունակվեցավ իր աշխատանքը եւ ամբողջ այդ ռեստորանտը օրտնվեցավ Նիկիին լավ գիտակցություններ են։ Եվ ես խոսեցա ասենգերիս հետ, իսկ ասավ ինքը որ համոզված է որ Աստված ղրկեց Նիկին իր ռեստորանտը, որ ինքը խոնարհվի, որ այդ մենեջերը իր սիրտը փոխե, ոչ թե ձուր աչքով նայի ինվալիդներուն, հապա նայի, որ ադոնք լավ աշխատող կրնան դառնալ, կրնան օգնել ճաշարանին, որ հարաճ երթա եւ աշխարհին համար պետք է իրենք, ոչ թե ավելորդ մարդիկ են, որ շունչ կքաշեն առանց նպատակի։ Եվ մենք եղբայրներ, քույրեր, ամեն մեկերնից սխալներ ունենք, որ մեր կյանքի մեջ գնալալ մեկումը չեն կսեր, բայց գա, ես արդուն սխալներ ունենք, որ գադարյալ չենք, միան Հիսուս գադարյալ էր։ Նիկին իր սխալները ամեն մարդ կդենար, քանի որ մարմինը ձուր էր, ինվալիդ էր, բայց մենք Աստված մեզի ինչպես Նիկին գսիրե, քեզիար գսիրե, արժեք կուտա Աստված ամեն մեկուս։ Կարևոր չէ ինչ է մեր բագաս գեդերը կամ ավելի լավ գեդերը, Աստված հավասար գսիրե, եւ Աստված սխալ չրավ, որ Նիկին ադան ստեղծեց։ Աստված սխալ ոչ մեկուն չէ ստեղծած։ Մենք
ինչպես որ գտեսնենք, ադանք չէ, Աստծո աչքերով պետք է տեսնենք ուրիշներուն, մեր հարևաններուն, մեր ծանոթներուն, մեր բարեկամներուն, նույնիսկ եթե ինվալիդ են, պետք է նային իրենց Աստծո աչքերով, որ Աստված իրեն ստեղծել է եւ նպատակ ունի այդ մարդուն համար, քեզի ար նպատակ ունի, քու կյանքիդ համար ծրագիր ունի։ Եվ Աստված մենք ամեն մեկ երեխա որ գծնվի Հիսուսեն նվեր է։ Կարևոր չէ ինչպես կծնվի առողջ է կամ առողջ չէ, նորեն նվեր է։ Կարևոր չէ եթե թուն հարուստ ես կամ աղքատ ես, թուն Հիսուսեն նվեր ես։ Կարևոր չէ եթե թուն գսիրես գուսակցության կամ չես սիրել պետությունին, ադի կարևոր չէ, կարևորը Հիսուս քեզի ստեղծել է եւ ինքը ծրագիր ունի եւ թուն պետք է սորվիս ինչ է այդ ծրագիրը, մենք հավասար ենք Աստծո առջև։ Սա աշխարհի ժողովուրդը հավասար է, մեկը չի գա բարձր, մեկը ցած։ Եվ ինքը չի հոգար ոչապ թուն դբրոց ավարտել ես կամ ոչապ ես չեմ ավարտած, ադի կարևոր չէ Հիսուսին։ Կարևորը թուն իրեն գհնազանդիս ինքը քու սիրտիդ համար մերա որ թուն երգինք երթաս, որ քու սիրտդ նվիրես իրեն եւ Հիսուս կուզե որ ամեն մեկերնից իրեն համար ապրի մեր կյանքը, ոչ թե մեր համար, իմ ցանկություններս կամ քու ցանկությունը կարևոր չէ, ցանկությունը է պետք է ըլլա Հիսուսին կողացնել, Հիսուսին հնազանդել եւ ուրիշներուն սիրել, ինչպես ինքը քեզի սիրեց։ Հիմա գտեսնեք որ կմոդենանք որ Հիսուսին ծնունդին, արդեն դեկտեմբերին մեջն ենք, շուտով ծնունդը պիտի կա եւ պետք է մենք հասկանանք որ ամենեն մեծ նվերը որ ստացանք Հիսուսն էր, Հիսուս Քրիստոս ծնվելը Մսուրի մեջ Բեթլեհեմ, որ մենք կացինք տեսանք այդ Մսուրը ես եւ Մարիամը, հայկական եկեղեցի կա, Մսուրը որ Հիսուս ծնավ, Մարիամը երեխա ունեցավ, Հիսուս դրավ անունը, Մսուրին վրա հայերը հսկա եկեղեցի հավաքել են, խոշոր մեծ եկեղեցի, եւ հոն երկաթե աստը, արզաթե աստը դրել են ճիշտ այդ գետը, ուր որ Հիսուս ծնավ, որ ամեն քրիստոնյա ոչ թե միայն հայ, ամեն քրիստոնյաները երթան հոն եւ Հիսուսին բաշտեն, ինչ լավ բան է, բայց կարևորը իմ համար է որ հայկական եկեղեցի է, ես ուրախ եմ, որ մարդիկներուն ցույց կտամ նկարներով, YouTube-ով, որ Հիսուս հոս ծնավ հայկական եկեղեցի մեջ, այնադեն հայկական չէ, բայց հիմա է հայերուն կպատկանի, կարևոր չէ որ հրյաներն են այդ երկիրին իշխանները, մեկ քառորդը Երուսաղեմին հայերուն կպատկանի, ես հոն 4 տարի ապրել եմ Երուսաղեմի մեջ, կդանեի թուրիստները որ տեսնեն ուր Հիսուս ծնավ, ուր խաչեցին, ուր են հարություն արավ քերեսմանեն, ուր են համբարձավ ետ երկինք Մարիամին դարի, ամեն դեղերը տեսավ, քաչարերին որ դու կար երթակ, եթե արիթ ունենաք, տեսնեք Հիսուս ճամփաները քայլեք, նույն ճամփաները որ Հիսուս քայլեց, նույն քարերն են, թեփամը չէ փոխված 2000 տարի, կրնակ երթալ եւ տեսնել եւ վայելել եւ բաշտել մեր փրկիչին, մանավանդ այս օրերը որ Հիսուսին ծնունդը պիտի շնորհավորենք եւ վայելենք, ոչ թե Հիսուսին ծնունդը մեզի համար պետք չէ ըլլա օրը, որ խմենք, հարբենք, քեյֆնենք, ջանսենք, ջան ապրենք, ադի չէ։ Հիսուսին ծնունդը սուրբ օրն է, որ պետք է զունգինք աղոթքով անցկացնենք, ոչ թե քեյֆով, մեր քեյֆը սուրբ հոգին է, որ մեզի առաջնորդ է, որ իրեն բաշտենք, որ իրեն սիրենք։ Ադգից պետք է լա մեր հաճույքը, մեր գլխավոր նպատակը ծնունդին օրը է, որ Հիսուսին բարի լուրը դարածենք մեր հարևաններուն, մեր ընտանիքի անդամներուն, աղոթք անենք Հիսուսին եւ ասենք շնորհակալ եմ որ ինձ կյանք տվիր, որ կրնամ քեզի բաշտել, երկրպագել, քանի որ դու արժանի ես Հիսուս ջան, դու ինձ կսիրես, ինչպես Նիկիին կսիրեիր, այդ երիտասարդը որ ինվալիդ է եւ ամեն մեկ եղբայր քույր որ գա, բոլորին կսիրես Ինձ սիրտ դուր փոխե իմ սիրտս, որ ես արսիրեմ ուրիշներուն, նույն ձևով, որ չի սեմ աս մարդը վատ է, ադի կասի բերեն հետ չի շպվինք, ադի հարուստ է երթակ իր մոտ, չէ, փոխենք այն մեր սիրտը, փոխենք, Հիսուս պիտ փոխե, ես չեմ գրնար փոխել, իմ սիրտը սա չեմ գրնար, Հիսուս գրնա բայց, քու սիրտը, ամեն մեկու սիրտը, եթե թույլ տանք, եթե արիտ տանք իրեն, քու որոշումը դե տա, ազատ կամ ունի ամեն մեկս, կամ գրնանք ընդունիլ, կամ գրնանք մերժել, եղբայրներ, եթե ընդունինք Հիսուսին, այն ադեն լավ պիտի ըլլա, և մեր աբական լավ կլա, աբակա գա աբակա,
ինչպես ավակագա Հիսուսով։ Հոս Հայաստան հիմա ճնշումի տակ է, նոր եկանք ես և Մարիամը 3 օր և մեր եղբայրը Աբովյանի Արմեն հովիվն ինքն հոներ, ամեն բավելիները հովիվները հոն նեցված էինք ծաղկազոր, 3 օր կոնֆրանց կար հովիվներու, և շատ լավ անցավ, սորվեցանք լեցուն պաներ, իրար աղոթեցինք, իրարու կաչալերեցինք, սուրքիվ կարդացինք, երկ երկեցինք, 3 օր, բայց հանդիպեցանք հովիվը, որ Ամերիկային եկեր է, և ինքը ըսավ մեզի, որ խումբեր գղրգե հավատացյալներ 20-30 հատ մեկեն գերտան Սունիկ։ Եվ հոն ինքը ինձի բացադրեց, որ Սունիկ գերտան հոն Աստուծո խոսքը գդարածեն, Հիսուսին խաղաղությունը գուզեն իշխե Սունիկին վրա, որ թշնամին չի մտնե Սունիկ, մեր հողերը չի դանի, և գուզեն քաչալերեր հայ քյուղացիները հոն աբրով մարդիկը, որ իրենք հավատին զորանա և քաչ զինվորներ թարնան, չի վախնան ոչ մեկ բանը, և գիտնան, որ հայ ասկը իրենց թիկուկին գայնած է, մինակ չեն Սունիկի մարդիկը, միասին մեկ ասկ ենք, միասին պետք է ծերծերքի պրնենք, ադոր համար վերջին օրը կոնֆրանսին ամեն հովիվները ծերծերքի պրնեցին, ամեն մեկ ռայոնեն հովիվ եկավ ներգայացուցիչ և աղոթեցինք Հիսուսին, որ մեզի օգնե մեր ասկը պրգե, մեր թշնամիին ծերկեր։ Ես կաղոթեմ հիմա պիտի վերջնական աղոթ կդամ և պիտի խնդրեմ, որ դուք աղոթեք խոստ չէ միայն դուն երթալնար, դուն երթալեն վերջնար աղոթեցեք, որ Հիսուս պրգե Հայաստանը և օգնե Սունիկին ժողովուրդը։ Եվ եթե գուզեք մասնակցիր, այդ հովիվին հետ կրնամ կապի մեջ մնալ, իրեն համար ունիմ և այլն, որ դունար կրնաս երթալ Սունիկ և աստվածաշունչներ բաժնել, ուտելիք շոր, նվեր տալ այդ ժողովուրդին, քաչալերել իրենց և այլն, եթե մեկը գամենա, արիթը կա, ադի կսեմ, որ գրնակ թուգակ բաժինենալ մեր երգիրը բահելու, միայն զենքով չէ, որ պիտ բահին, իհարկե զենք պետք է, մի աղոթեմ հիմա զինվորներուն համար, որ ասված մեր զինվորներուն սրդերը զորացնե, քաչալերը և զորավոր գերբով բայկարին թշնամիին թեմ, եկեք ոտքի վրա գայնինք և աղոթենք, փառք կտանք քեզի Տեր Հիսուս, որ դուն մեր հետ ներկայ էիր այսօր ասկերացիկ պաշտամունքը, որ ունեցանք, որ քեզի բաշտեցինք, շնորհակալ ենք, որ դու մեզի կսիրես, մեզի քաչալերեցիր, հոգևոր սնունդ ստացանք, սորվեցանք, լեցուն բաներ քու խորհուրդները ինչ որ են, մեզի փոխանցեցիր, նույն մենք որ հոստեղեն պիտի երթանք, կխնդրեմ, որ ամեն մեկուս զորացնես մեր հավատքը, մեր Սունիկ ռեյոնը բահես, չարեն թշնամիեն, օգնե, որ մենք հարգրնանք քաչալերել մեր հայ եղբայրներուն, ամեն ով որ գսիրե իր երգիրը, պետք է բաժինենա երգիրը պաշտպանելու, մեր զինվորներուն հետ եղիր, որ կբայկարին ճակատը, իրենց չարեն փորձակեն բահե Տեր Հիսուս, իրենց վերաթարցուր, իրենց դուները աբահով կերպով, իրենց ընտանիքներուն, իրենց երեխեքին, իրենց ծնողքներուն, կխնդրենք, որ դուն մեր երգիրը, մեր ասկը բահես, մեզի օգնես, որ մեր աչքերը բացվին, հասկանանք, որ դու ես միայն մեր փրկությունը, Հիսուսով է խաղաղությունը, դու ես խաղաղություն թագավորը, իշխանը, խնդրեմ, որ քու խաղաղությունը իշխե, իջնե մեր երկրին վրա եւ ամեն չար հոգիները, չար մարդերը փախին, հեռանան Հայաստանի հողեն, մեր տարածքները ազատվին թշնամիին ցերկեն։ Հիսուսի անունով կխնդրենք դու շնորհեզի, ամեն։ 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 Եվ պիտի ասեի մի երթակ հիմա սուրճ թեյկա, խմորեղեն և այլն, կրնակ բաժինենալ, եթե գցանակ, ամեն, և նորեն ամեցեք կալ գիրակի 11-ին։ Ես պարկ եմ երկում կեզ, ով տեր, պարկ սուր հավան, ով տեր, կացիքով,
մեծությունը քոնն է Տեր։ Մենք խոսքն ենք Տիրոջ հռչակում, ինչպես երկրի օրերում, ինչպես Մովսեսի օրերում էր, ով Տեր քո արտահայտությունն է տիրում։ Թեև մենք հիմա շատ փորձում ենք, դժվար է խաղալ և պայքար, մենք ցաներ ենք անապատ ու կանչող, Տիրոջ ճանապարհ պատրաստող, գալիս է Նա, ամենի միջով, այնում ինչպես արել, ով է հնչում, բարձրացրու ձայնդ մեր, հռչակիր հաղթություն, Սիոնից, գալիս է փրկություն, գալիս է Նա, ամենի միջով, այնում ինչպես արել, ով է հնչում, բարձրացրու ձայնդ մեր, հռչակիր հաղթություն, Սիոնից, գալիս է փրկություն, ինչպես Եզեկիելի օրերում էր, նրանց ոսկորներ են հաղթում, Աստծո գոհության տաճարը շինվում է ինչպես նավթի օրերում, դաշտերը արդեն սպիտակել են, ոսկի օրեր են եկել, և մենք ենք Աստծո նշանները, այսօր և խոսքն ենք Տիրոջ հռչակում, գալիս է Նա, ամենի միջով, այնում ինչպես արել, ով է հնչում, բարձրացրու ձայնդ մեր, հռչակիր հաղթություն, Սիոնից, գալիս է փրկություն, գալիս է Նա, ամենի միջով, այնում ինչպես արել, ով է հնչում, բարձրացրու ձայնդ մեր, հռչակիր հաղթություն, Սիոնից, գալիս է փրկություն, գալիս է Նա, ամենի միջով, այնում ինչպես արել, ով է հնչում, բարձրացրու ձայնդ մեր, հռչակիր հաղթություն, Սիոնից, գալիս է փրկություն, Սիոնից, գալիս է փրկություն, Սիոնից, գալիս է փրկություն։ Փառք ես մեր Աստված, արժանի փառքերի մեծության, արժանի ամեն պատվի, Տեր մենք ես միավորության ձայնը քեզ ենք բարձրացնում, ես երկրպագության, ես փառաբանության, ուրախության աղաղակները Տեր մենք քեզ ենք բարձրացնում Աստված, Դու ես այդ միակ ով արժանի է վերցնելու պատիվի մեծությունը, մենք հռչակում ենք Տեր, որ քո գահի առաջ ենք հիմա Տեր, քո ներկայության գահի առաջ ենք Սուրբ Հոգի, և ասում ենք Տեր վերցրու ես պատիվը, վերցրու ես երկրպագությունը Տեր, Հալելույա Տեր։ Միայն մեկը կա, որ արժանի է, պատիվը, զորությունը թողնելու, միայն մեկը կա, որ արժանի է, պատիվը, զորությունը թողնելու, Աստված ատես բայց իրական, զարմանալի ու աննման, նրան ես կհաղթեմ,
Sorry,